Հավատքի բանկի գրքույկը, Չարլզ Սպերջեն, Օր հունվարի 1։ Ես թշնամություն եմ դնում քո և կնոջ միջև, քո սերնդի և նրա սերնդի միջև։ Նա քո գլուխը կջախջախի, իսկ դու կխայթես նրա գարշապարը։ Ծննդոց 3-րդ գլուխ, 15-րդ խոսք։ Սա ընկած մարդուն տրված առաջին խոստումն է։ Այն պարունակում է ամբողջ Ավետարանը և շնորհի ուխտի էությունը։ Այն մեծ մասամբ կատարվել է։ Կնոջ սերունդը, մեր Տեր Հիսուսը, վիրավորվեց գարշապարից և դա սարսափելի վերք էր։ Սակայն որքան սարսափելի կլինի օձի գլխի վերջնական ջախջախումը։ Սա գործնականում իրականացավ, երբ Տեր Հիսուսը հաղթեց մեղքը, հաղթեց մահը և կոտրեց սատանայի զորությունը, բայց այն սպասում է ավելի լիարժեք կատարման՝ մեր Տիրոջ երկրորդ գալստյան և դատաստանի օրվան։ Մեզ համար այս խոստումը մարգարեություն է, որ մենք մեր ստորին բնույթում կտառապենք չարի ուժերից և այդպիսով կվիրավորվենք կրունկից, բայց մենք կհաղթենք Քրիստոսում, ով իր ոտքով ջախջախում է հին օձի գլուխը։ Այս տարվա ընթացքում մենք կարող ենք ստիպված լինել սովորել այս խոստման առաջին մասը փորձառությամբ, սատանայի գայթակղությունների և անօրենների անբարյացակամության միջոցով, որոնք նրա սերունդն են։ Նրանք կարող են այնքան վիրավորել մեզ, որ մենք կաղանք կրունկի ցավից, բայց եկեք հասկանանք խոսքի երկրորդ մասը և չհուսահատվենք։ Եկեք ուրախանանք հավատքով, որ հավիտյան կթագավորենք Քրիստոս Հիսուսում։